ունենալ ես, որ որպես դատարանի անկողնակալություն եւ անաշխարհություն դրսեւորեցի դատարանից։ Որոշակի արտահայտություններ ցույց տվել, որոնք հենց կատարվել են Սունգողովի մասնակցող պաստաբանների եւ այս գործով շարունակել հանձնարարացող մեղադրավորը Քոչարյանի այլ պաշտպանների կողմից եւ նրանց կողմից կատարված արտահայտությունները հնչեցված, որոնք նաեւ պլենարական վերաբերումին ակնկալվում է։ Ըստ իրենց ինքը դատարանի կողմից արդեն իսկ ձևավորել հակառակ կողմնական վերաբերմունքի ես կատարման եւ դրանով իսկ ստեղծել ինքնաբացակայություն։ Այսինքն, այս պաշտպանության կողմին կարելի է պատկերավոր ասած դատականից ընդհանրում դատարանի վիրավորել եւ հաջորդ քայլերին ինքնաբացակի մասին միջոցով ներկայացնել, քանի որ երբ ես վիրավորեցի, չկարող այդ հրապարակումները ներկայացված, որոնց ես ծանոթ չի նախնում եւ դատարան ներկայացվեց, իրեն դատարանի վերաբերյալ դատական, դրանք չեն սուբյեկտիվ և պետք է գնահատվեն պատճառով հրապարակումը։ Բայց սա պատկերավոր ասած սարքանք էր ուղղված դատարանին, որ դուք պետք է այդ գործը չկնեք, որտեղ մենք հենց ստեղծում ենք ձեր ձեռքը։ Ես սպասում եմ այդ ինքնաբացակի միջոցության, որ սուգայական պետք է անցկացվեն նախորդի մեր փողոցներում հրապարակումները, եթե դրանք շատ կարճ մանրադասներ դες կատարվեց, այդ դեպի հրադարանում ես այդ անմարդություններին համաձայնվում։ Սա որպես դատարանի կողմից կողմնակալության հիմք ձևակերպել, ըստ իս որվեի իրավականի ուղերը չի կարելի։ Դրա համար դատական իշխանությունը իրան կողմնակալությունը անաշխարհությունը դրսևորում է հենց օրենքի սահմանության հիման վրա եւ հենց օրենքին են անցել դատարանի գործիքակազմ այդ իրավիճակների ցուցաբերելու եւ համապատասխան գործիքներ գործադրելով միշտ դատական իշխանության հեղինակությունը չսահմանել եւ բացել բայց դրան։ Ինչ վերաբերում է դատարանի կողմից ստացված որոշման իրավաճառությանը եւ դա որպես կողմնակալության հիմք ներկայացած դատարանին, դա կանոնների է հենց դատարանի կողմից ստացված որոշումն ու դատարանի ֆունկցիան եւ վիճակման առաջադրածները։ Ավելին, այն դատական ակտը, որը վերադաս դատական անձանի կողմից հողոքի հենց իրենց կողմից որպես կողմնակալության հիմք ներկայացած հանգամանքներով ներկայացած հողոքը բարի չընդունելով արդենիս դատարանը համարել է, որ դրան չեն կարող օրենքի պաշտպան համարվել և իրավունքի իրական պաշտպանները ունկալել։ Ավելի դատարանի գործողություններով ներկայացված որոշման փաստել է իրավունքի չարաշահման հանգամանքները և դրանից կայացել համապատասխան դատակարգ։ Այն բոլոր ձևակերպումները, որոնք հնչեցվում են այդ դատական ակտի կապակցությամբ, մասնավորապես աննախադեպ են դատարանը այսպիսի գործողություն արած, այնպիսի գործողություն արած դատարանը, ինքը գնահատելով պաշտպանների կողմից և բազմիցս հնարավորություն ձեռնելով իրենց դիտ որոշում շարադրելու և ներկայացնելու դատարանը, այլ ուղղությամբ դատականիստները շեղելու և իրավունքի շարադրման փաստ արձանագրելով, պետք է նկատենք, որ արդեն ստացել է դատական ակտ, որի վերաբերյալ ունենք նաև հնարավոր դատական արտահայտություն դիտ որոշումը և պաշտպանների ներկայացրեցին նաև պարագայի անդամներից մեկի հատուկ արդիքը դրա վերաբերյալ, որը դրա պարագայի ուղղակի գործակցական արդիքի որը իրավապահություն ունենա։ Ինչ վերաբերում է հենց այդ գործի քննության հետագա շարունակական գործողությունները դատարանի կողմից կատարված, որոնք վերագրվեցին որպես դարձյալ անկողնակալության առաջարկության հիմք, մասնավորապես դատարանի կողմից որոշում կայացնելուց հետո, որը այս կամային դատարան ուղարկելու չուղարկելու հանգամանքը։ Եվ զուգահեռ հաստատվեց վճռապետ դատարանի կողմից կատարված գործողություններին և ի վերջո եկան եզրահանգման, որ եթե վճռապետ դատարանը կարողացել է իրական գործ ուղարկել առաջարկելու դատարան դերևս ողջ քննության ընդունելության ուղղում քննարկման շարունակական վիճակում, ապա հետևաբար վերաքննիչ դատարանը կարող է նույն գործողություններն իրականացնել։ Պետք է հետ գնանք և հիշենք, որ վերաքննիչ դատարանը ինչ պաշտպանությամբ էր այդ գործողությունները իրականացնում։ Ըստ պաշտպանների ներկայացրած իրենց համապատասխան գրավչության հիմքում վերաքննիչ դատարանը դրել էր բողոքարկման ընթացքում, այսինքն դերևս բողոքարկման ժամկետներում գործը առաջացա
մենք պատկերացնել, որ վճռաբեկ դառնան գողության ժամկետների պետք է սպասեր եւ պետական գողություն պարգեր կամ չպարգեր։ Ձեզ այստեղ ակնհայտ է, որ որևէ նմանություն այդ արձանների մեջ չկա եւ դրանցից մեկը մեկից փոխեցնել, որ եթե վճռաբեկ դառնան այդ հնարավորությունը տեսել է եւ գործադրել է, հետեւաբար վերակնիկ դառնան նույնպես կարող էր անել եւ դա գողնակալության հանգամանք։ Արդարնան այն հանգամանքին, որ վարչական դատարանում քննարկում է քարտապահական բարոյական չարացելու հարցը։ Սա նույն առաջին ներկայացվածի համապատասխան է եւ գաղտնի չեմ բացահայտի, որ դատավարության մասնակիցները ցանկացած կնան պաշտպանության կողմից մեղադրանքի եւ ցանկացած շահագրգի եւ անձ իրավասու է արտադրության նախարարության եւ դատավարների քարտապահական հանձնաժողովին բարոյականացելու միջոցները դիմումներով ստացվել։ Այս տեսակետը պատկերավոր ներկայացնելու համար ստացվում է, որ մեկ անգամ մենք դիմենք այդ արձաններին, հետևաբար մյուս անգամ ինքն երբևէ որպես դատավարության կողմեր այդ դատավարներում հանդես գալ չեն կարող։ Սա նույն թեզն է, նույն թեզի շարունակությունն է, ավելին սա փոքրինչ այլ իրավիճակ է եւ վիճարկում է արդարադատության նախարարության գործողությունները, որը վիճարկում է կան ջանքում է դարձով արտադրության նախարարությունը պատժի քննարկել այդ դիմումը դեպոչ։ Հետևաբար այստեղ դատարանի գործողությունները առասարակ դրության առաջա չեն կարող դարձվել, որտեղ դա բացառապես արտադրության նախարարության եւ դատավորների կարգավորական հանդերձովի հիմնական առաջ։ Ինչ վերաբերում է ըստ պաշտպանության կողմի ձևակերպման ենթադրյալ երկրորդը, սա առավելքան տպավորիչ է, բայց հանգամանքը մասնավորապես դատական ակտից հանելի ձևակերպում և ընդում անել, որ սա դատավոր արդյունքային ձևակերպումը չէ։ Եվ որպես հանգամանք իմաստ ներկայացնելը, որ ուսումնասիրվել ամբողջ դատավարից կարող տեղեկացվական համակարգը և ասել, որ սա բացառապես դատավոր հիմնարանի ձևակերպումն է, հետևաբար հիմնարանը մասնակցություն չունեցել այդ դա սկսենք նրանից, որ սա չնորոշը ինչպիսի բարձր երևակայություն պետք է ունենանք, որ ասենք թե մոտավորապես, եթե դատական արգում հանդիպենք Հայաստանի Հանրապետության քրեական լեզվի բառերը, պետք է ենթադրենք, որ դա որևէ բառեր է, քիչ ծայրային մոտեցում է, և երկրորդը, որոնց գիտենք, որ դատարաններն օգտագործում են թե վճռաբեկ դատարանի, թե սահմանադրական դատարանի, թե եվրոպական դատարանի, թե գործընկեր դատավորների կողմից կայացած որոշումներին ձևակերպումները և զուգահեռներ անցկացնելով պետք է ասենք, որ եթե դատարանը օգտագործել է եվրոպական դատարանի որևէ կարծիք, կարող է եվրոպական դատարանի դատավորներից որևէ օգտվել դատարանի որոշումը, այսինքն հետևաբար եկեք և դրա հիմքում դնենք նաև ենթադրյալ գերծիկ և հաղորդում տանք հանցագործության մասին և հիշեցնենք մեղադրակի կողմին, որ ունի դիարձորություն, իր գործնության ընթացքում հայտնաբերված ենթադրյալ հանցագործության դեպքում առող կարուցելու։ Կերկնվեմ, բազմիցս նշել եմ, որ այդ հաղորդումները դրանք այս հենց վճռաբեկ դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումների կայուն նախադեպ կայտողությամբ, թե որ դեպքերում են դրան դիրքում որպես հանցագործության մասին հաղորդումը, ուղի հենց դրա իմաստով կայացած որոշումները։ Սա վերացականության չափազանց բարձր աշխեն ունեցող հայտարարություն և չի կարող որևէ կերպ դիտվել առավելևս որպես հանցագործության մասին հաղորդում, դրա հիմքով որոշակի գերադատավարական գործողությունների իրականացնելու հիմք, առավելևս կապել դատավորի ինքնավարության։ Այժմ արդարական վերջին այն հաստատի, որ ներկայացրեց, որ լրացամիջոցներում տեղի ունեցել հրապարակում մարտական դատական խորհրդի նախագահի կողմից հանգեց ծանոթի հրապարակմանը, չեմ կարող ընդհանրապես դա պաշտպանության կողմից ներկայացրած բառացի կոնտեքստից կտրված թե ինչ-որի հետապահման, սակայն ներկայացվածից նույնպես հասկանալի չէ, թե բարձրագույն դատական խորհրդի նախագահի ըստ պաշտպանության կողմի
ներկայացրել հատվածին, ինչ ներկայացվեց և ինչ ասել է, թե այս ուղիշ ձևակերպումները իշխանությունների համար հաճելի կամ ընդդիմության կամ այլ անձանց համար հաճելի դատավորներ կամ դատական իշխանության ներկայացուցիչներ և հետևաբար այդ հրապարականը ծանոթ չլինելով բովանդակային առումով չեն կարող են բովանդակությունը ներկայացնել, առավել ևս չեմ ցանկանում ներկայացնել դա, բայց վարձակում դատական խորհրդի նախագահ լինելով դատական իշխանության անկախության երաշխավորներից մեկը, չեմ կարծում, որ որևէ դատավորի աշխանելու կամ որևէ դատավորի անձը կամ նրա գործունեությունը կարող է հրապարակային հաստատի տակ դնել, հետևաբար կարելի է ենթադրել, որ այդ թե դա զրույց է եղել, թե հրապարակում չեմ կարող ասել, դա պաշտպանության կողմից ենթադրաբար որոշակի կոնտեքստից դուրս կտրված և ներկայացված ցանկամասերը։ Այս ամենը ամփոփելով Արգենի դատարան անդրադառնամ նաև այդ զուգահեռին կապված ներկայացված միջնորդություններին։ Հրապարակումներ, այլ գործողություններ, որոնք հետագայում կարող են դատավորին զրկել գործող մասնակցել որպես դատարան, դրանք այդ գործողությունները միմյանցին եզրջում։ Հենց նախկինում հաղորդումը, որը ներկայացվել է, հենց պատվամիջոցի կիրառման, օրինականության վերաբերյալ և հարուցված իրական գործը դատարանի ձերբակության, բնականաբար մենք այդպես է կետ հատայտելուց ինչեցրել ենք, որ այդ գործը կարող մնալ բնականաբար երկու պետք է կամ հիմնավորվի այդ հանգամանքը կամ հետ։ Իսկ տվյալ պարագայում դատարանի անկողմնակալությունը կապել այն հանգամանքի հետ, որ դատարանը և իր վիրավորը և դատարանը բնականաբար մեր ընդհանրապես դերսևորի բացակայության վերաբերում, դա իրարից եզրեր չունի։ Այդ սուբյեկտիվ ընկալումները բնականաբար դատարանին են, դատարանը կարող է ենթադրյալ ներկայացված պատկերը պարտել, բայց սա նորից պետք է գտնվի պատկերավոր ասած սակայն դատարանին, մենք տեսնում իրավունք ու դիտաբացակում ենք, բայց դա արդարադատություն իրականացնելու ճանապարհ չէ։ Հետևաբար ես ներկայացված ինքնաբացակի միջոցության մեջ որևէ հիմք, որ նախատեսված կլինի քրական դատավարության և դատական ռեժիմի համատեղական օրենքով, չեմ տեսնում, որ դատավարը